Մելինետ ընկերությունը հիմնադրվել է 2007 թվականին։ Այն իր գործունեությունը սկսել է տեղեկատվական համակարգերի ոլորտում, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով անվտանգության խնդիրների համալիր լուծման, ինչպես նաև տարբեր սարքավորումների տեղադրման և սպասարկման վրա։ Ընկերությունը ներկայացնում է համաշխարհային ոչ ապրանքանիշը Հայաստանում։ Հենց Մելինետի առաջարկած անվտանգության և հակահրդեհային համակարգերն են այժմ տեղադրված բազմաթիվ վայրերում, ինչպես օրինակ Հայաստանի կենտրոնական բանկում և ԱԻՊ ավագ դպրոցում։ Այստեղ, ինչպես և բոլոր մնացած վայրերում, ինժեներական լուծումները հարմարեցված են կոնկրետ շինությանն ու դրա դիրքին։ Նախագծման և տեղադրման բոլոր աշխատանքներն իրականացնում են Մելինետի փորձառու մասնագետները։ Բոշի ավելի քան մեկ դարյա փորձը թույլ է տալիս վստահել այս ընկերության արտադրանքին որպես լավագույններից մեկին։ Այդ է պատճառը, որ Մելինետը համագործակցում է Բոշի հետ երկու ուղղությամբ։ 2010 թվականից սկսել ենք համագործակցել Բոշ ընկերության հետ նաև էլեկտրական գործիքների մասով, քանի որ մեր ընկերությունը վերցրել էր ուղղություն, որ առաջարկել միայն որակյալ սարքավորումներ և որակյալ աշխատանք Հայաստանում, մենք համարեցինք, որ նաև էլեկտրական գործիքների մասով պետք է սկսենք առաջարկել որակյալ արտադրանք Հայաստանում։ Բոշ ապրանքանիշն ունի մի շարք առավելություններ իր մրցակիցների նկատմամբ։ Կարևորն այստեղ այն է, որ Բոշը ցանկացած տիպի աշխատանքների դեպքում առաջարկում է ամբողջական շղթա, այսինքն սկզբից մինչև վերջ ամեն ինչ կարելի է անել միայն Բոշ սարքավորումներով։ Էլեկտրական սարքավորումների արտադրությամբ ևս ընկերությունն առաջատարներից է ամբողջ աշխարհում։ Բոշն առաջարկում է պրոֆեսիոնալ և սիրողական օգտագործման բարձրակարգ տեխնիկա, որակով այս երկուսը ոչնչով չեն զիջում մեկը մյուսին։ Իհարկե մենք առաջարկում ենք նաև տան օգտագործման համար գործիքներ, որոնք շատ ավելի մատչելի են գնի առումով, ուղղակի նրանց աշխատանքային ծանրաբեռնվածության խնդիրը կա, որ չեն կարող ծանրաբեռնված ռեժիմով աշխատել։ Մելինետի սպասարկման կենտրոնում ներկայացված սարքերի օգտագործումը պարզեցված է և անվտանգ։ Ծանր աշխատանքների համար նախատեսված բազմաթիվ սարքավորումներ ունեն հակատատանողական կամ հակավիբրացիոն համակարգեր։ Սա նպաստում է, որպեսզի տարիների ընթացքում շինարարները ձեռք չբերեն հիվանդություններ, պայմանավորված անընդմեջ ծանր աշխատանքով։ Բոշ ընկերության մյուս նորամուծությունը մարտկոցների նախագծման ոլորտում է։ Ընկերությունն առաջարկում է որակյալ մարտկոցներ, որոնք արագ կլանում են էներգիա և դանդաղ վատնում այն, բարձրացնելով աշխատանքի արդյունավետությունը։ Սա պայմանավորված է ոչ միայն սարքի որակով, այլև դրանքից աքսեսուարներով։ Մելինետն առաջարկում է պտուտակներ, որոնք նպաստում են արագագործությանը, այսինքն դրանց հզորության և որակի հաշվին աշխատանքները կարող են իրականացվել մի քանի անգամ ավելի արագ։ Հորատիչներն ընդհանրապես համարվում են ծանր աշխատանքային գործիքներ, սակայն այս մեկն իր պարզեցված համակարգով դժվար է այդպիսին համարել։ Այն ամրացվում է աշխատանքային համապատասխան տեղերում, իսկ մնացածն արդեն սարքն ինքն է անում։ Այն հնարավորություն է տալիս փորել մինչև 4.5 մետր խորությամբ և 30 սանտիմետր լայնությամբ հոր։ Այս տարվանից արդեն ընկերությունն առաջարկում է նաև բարձր ճնշման լվացող մեքենաներ, նախատեսված հիմնականում ավտոլվացման կետերի համար։ Այս սարքի որակը ևս համապատասխանում է միջազգային բոլոր ստանդարտներին։ Հեռակառավարման համակարգով այս սարքն արտադրում է միայն Bosch ընկերությունը։ Այն թույլ է տալիս 10 մետր շարավղով ստուգել բետոնե ծածկի հարթ և ուղիղ լինելը։ Ընկերությունն առաջարկում է նաև թերմոդետեկտորներ, որոնք ցույց են տալիս ոչ միայն սենյակի խոնավ հատվածները, այլև այն տեղերը, որտեղ խոնավության առաջացման վտանգ կարող է լինել։ Առաջին հայացքից այս բոլոր սարքերը կարող են նույնացվել սովորական տեխնիկայի հետ, սակայն անգամ պատերը ներկելու համար նախատեսված այս պարզ սարքը ևս ունի առանձնահատկություն։ Շնորհիվ ավտոմատացված համակարգի բարձիկն ավտոմատ կերպով կլանում է այնքան ներք, որքան անհրաժեշտ այն հավասարաչափ բաշխելու համար։ Մելինետն առաջարկում է նաև Dremel ապրանքանիշի փոքր հզորությամբ և մեծ աշխատանքային ծավալով աքսեսուարներ, ինչպես նաև տարածական հարթաչափեր և ABS ESP համակարգեր։ Ընկերությունը բոլոր սիրողական սարքավորումների համար առաջարկում է 6 ամսվա, իսկ պրոֆեսիոնալների համար 1 տարվա երաշխիք։ Այսպիսի սարքավորումների առկայությունը մեր շուկայում խիստ կարևոր է, սակայն առանց նույնքան բարձրակարգ մասնագետների դրանց օգտագործումը կարող է աննպատակ լինել։ Մելինետի նախաձեռնությամբ և Bosch հիմնադրամի աջակցությամբ այս խնդրին ևս որոշակի լուծում է առաջարկվել։ Բոշ ընկերության հետ մենք որոշեցինք հիմնել ռեսուրս կենտրոն Հայաստանում, ինչ է ներկայացնում դա իրենից, դա ուսումնական կենտրոն է, պրոֆտեխ ուսումնարանների բազայի վրա հիմնված, որպեսզի մեր երիտասարդ կադրերին սովորեցնենք աշխատանքին գործիքների հետ, սովորեցնենք ու պատրաստենք պատրաստի մասնագետներ
որոնք կարողանան արդի շուկայում արդեն աշխատել։ Հայաստանում այս ռեսուրս կենտրոնը գտնվում է Երևանի համար 4 արհեստագործական ուսումնարանում։ Այստեղ ներկայացված է Bosch ապրանքանիշի 80-ից ավելի սարքավորումներ, և դրանով իսկ այս կենտրոնը համարվում է աշխարհում ամենամեծն ու տեխնիկապես ամենահագեցածը։ Նման փոքր մի կենտրոն կա նաև Զատիկյանի անվան համար 90 դպրոցում։ Այս ռեսուրս կենտրոնը հագեցած է գրեթե բոլոր շինարական գործիքներով, որը Bosch-ը ունի և կյանքի է կոչել։ Հիմնականում մեր ուսումնարանում ուսուցանվում են 3 մասնագիտություններով՝ փայտամշակում, շինարական աշխատանքներ և վերանորոգում, ինչպես նաև էլեկտրական գործիքների շահագործում և վերանորոգում։ Աշխարհի տարբեր երկրներում կան նման ռեսուրս կենտրոններ, որոնց գոյությունը հնարավոր է դարձել շնորհիվ Bosch հիմնադրամի, որի ֆինանսական միջոցները գոյանում են Bosch ընկերության ամբողջ բյուջեի 8%-ից։ Հայաստանում այս ուսումնարանում կարող են սովորել հիմնական կրթության բոլոր այն անձինք, ովքեր ցանկանում են դառնալ պահանջված և բարձր որակավորմամբ մասնագետներ։ Բացի էլեկտրական սարքավորումներից, ընկերությունն առաջարկում է նաև կենցաղում կիրառվող այլ սարքավորումներ։ 2013 թվականին Արենի գինու փառատոնին Մելինետը ներկայացավ Bosch ապրանքանիշի խցանահանով, որն անմիջապես արժանացավ ուշադրության։ Առիթն իհարկե պատահական չէր ընտրված։ Հենց այստեղ պետք է ներկայանա մեր գործիքը որպես գինիների բացիչ, և մեզ ծրագրին ծանոթացանք, հասկացանք, որ հենց սա է մեզ պետք, որպեսի ներկայացնենք Հայաստանին, հայ ժողովրդին, հենց այս գերմանական գործիքը, որը ստեղծված է շատ արագ և հեշտ մի ձևերով բացել գինի։ Շնորհիվ այս սարքի հեշտությամբ կարելի է բացել խմիչքը առանց վնասելու ապակին կամ խցանը։ Այն ունի նաև լրացուցիչ այլ գործառույթներ, որոնք կպարզեցնեն ձեր աշխատանքի խոհանոցում։ Bosch-ը մշտապես մեծ ներդրումներ է կատարում նոր արարությունների վրա, որպեսզի ստեղծված սարքերն ամենածանր աշխատանքն անգամ դարձնեն մաչելի և պարզ։ Իսկ Մելինետ ընկերությունն անում է ամեն ինչ, որպեսզի Հայաստանում լինեն միայն լավագույն մասնագետներ և աշխատեն միայն որակյալ սարքավորումներով։